Pirlus Prime Residence. Երևանի նոր կենտրոնը։ Պարարապես երկարաժամ կետ կտրվածքով փորձեմ ես ավելի շատ կենտրոնալ հիմնական անվտանգային խոցելությանը, որ այս պահին առկա է, եւ այն ռիսկերին, որոնք կարճաժամկետ, երկարաժամկետ կտրվածքով միանշանակ մեծ խնդիրներ են առաջացնում Հայաստանի Հանրապետության համար։ Սկզում թերևս դրանք խմբավորեմ 3 հիմնական ուղղություններով, դրանք քաղաքական, դիվանագիտական եւ ռազմական առումով։ Քաղաքական մասը կարծում եմ ակնհայտ է, դա առաջին հերթին վերաբերում է այսօրվա ներքաղաքական դասավորությանը, իշխանության ղեկու ղեկին, այն իշխանության կամ խմբակի ներկայությանը, որը վերջի 6 տարիների ընթացքում կառավարում է իրականացում Հայաստանի Հանրապետությունը, եւ ընդ որում այստեղ խնդիրը ոչ միայն քաղաքական իշխանության մոտեցումները չէ, զուտ աշխարհ հայացքային կամ գաղափարական առումով, այլ խնդիրը նաև, եթե զուտ մասնագիտական առումով գնահատենք, նաև իշխանության պոտենցիալի, կարողության եւ այն հնարավորությունների, որ այսօր ունի Հայաստանի իշխող վարչակազմը իր ռազմաքաղաքական ղեկավարության պարագայում։ Դիվանագիտության տեսանկյունից կամ դիվանագիտական առումով երևս դիտարկումը ոչ միայն այս պահի կարճաժամկետ կամ իրադրային առումով է, այլ գնահատումը հիմնված է վերջին 6 տարիներին իրականացված արտաքին քաղաքականությանը, որովհետև բնականաբար դա այն հիմնական խոցելության ուղղություններից է, որը տարբեր հարթություններով Հայաստանի գործող իշխանությունը ապահովել է Հայաստանի Հանրապետության համար, և բնականաբար սրա ցաներ հետևանքները արտացոլվել են ոչ միայն Հայաստանի Հանրապետությանը, Հայաստանի Հանրապետության սահմանին, այլ նաև Արցախում եւ Արցախի Հանրապետության նկատմամբ ադրբեջանական ամբողջական օկուպացիայով։ Ընդ որում, երբ որ մենք դիտարկում ենք այս ուղղությունը եւ դրա բերած խոցելությունն ու ռիսկերը, բնականաբար այստեղ արտացոլված են ոչ միայն հիմնական աշխարհակաղակական կենտրոնների դերակատարների հետ հարաբերությունները, սա ոչ միայն արտացոլված է նաև ռեգիոնալ մակարդակում, սա նաև առաջին հերթին արտացոլված է բանակցային գործընթացում, որը 2018-ից սկսվում է Արցախի հարցով բանակցային գործընթացով եւ դրա լիարժեք տապալմամբ, եւ կարելի նաեւ դիտարկել դա ներկայումս այսպես կոչված խաղաղության պայմանագրի շրջանակներում իրականացվող process-ներով, որովհետև ցանկացած ուղղություն, ցանկացած դրույթ, որը անցած է եւ բանակցային գործընթացի արցախյան շրջափուլում, եթե մասնավորապես վերցնենք 2018-20 թվականը, դա նաեւ լիարժեքորեն արտացոլված է նաեւ այսօրվա 2024 ժամանակահատվածում Հայաստանի իշխանությունների Ադրբեջան եւ Թուրքիա հետ տարվող բանակցությունների համատեքստում, եւ նաեւ դրա կոնտեքստում նաև այն միջազգային դերակատարների հետ հարաբերություններով, որոնք իական ազդեցություն են ոչ միայն բուն Հայաստան-Ադրբեջան կամ Հայաստան-Թուրքիա օրակարգում, այլ առհասարակ ներկայացված են մեր տարածաշրջանում որպես հիմնական դերակատարներ, որպես ազդեցություն ունեցող հիմնական պետություններ կամ կենտրոններ։ Ռազմական խոցելության մասին, երբ որ խոսում ենք, ապա այս ռազմական բաղադրիչի առումով մեզ համար սրա հիմքը, եթե վերցնենք ու ռազմական տեսանկյունից, դա 44 օրյա պատերազմներ, դրա բերած ցաներ հետևանքները, որը ցավոք շարունակությունն է ստացել նաև դրան հաջորդած 4 տարիների ընթացքում։ Այսինքն մի դեպքում մենք ունեցանք պարտություն, որը ռազմական տեսանկյունից նաև բերեց համակարգի ջախջախմանը, ցավոք եմ սա նաև արձանագրում, վերացական խնդիրների անվտանգության ողջ համակարգում, որը չպետք է դիտարկել միայն զինված ուժերի համատեքստում, քանի որ գիտեք, դա բազմաշերտ է եւ դա բոլոր ուղղություններով իր արտացոլումը ստացել է։ Իհարկե, երբ մենք խոսում ենք անվտանգության համակարգի ուղված հիմնական սպառնալիքների մասին, դրա մեկնակետը կրկին չեմ կարող նշել, որ բնականաբար 2018 թվականներ, 2018-ից մեկնարկած գործընթացները, որոնք աղետալի էին բոլոր ուղղություններով, այդ թվում նաև
անվտանգության եւ մասնապես ինվաստ ուժերում իրականացվող քաղաքական համատեքստում 2023 ժամանակահատվածը դա այն փուլն էր, երբ որ Ադրբեջանը զուգահեռ ոչ միայն օկուպացնում էր Արցախի հանրապետության տարբեր շրջանները, այլ բավականին ագրեսիվ քաղաքականություն էր վարում Հայաստանի հանրապետության նկատմամբ եւ այսպես կոչված, ինչպես իշխանությունը սիրում ներկայացնել, այդ ինքնիշխան տարածքների նկատմամբ, իսկ դրա նպատակը ոչ միայն ընթացիկ բանակցային գործընթացում Հայաստանի նկատմամբ ճնշումներն էին, այլ իրավիճակի բավականին մանազնին դիտարկումը եւ վերլուծությունը, այդ թվում նաեւ տեղում տեղային դաշտային աշխատանքները ցույց են տալիս, որ Ադրբեջանի նպատակները ոչ միայն ուղված են եղել բանակցային գործընթացում առավելություն ապահովելու կամ Հայաստանի հետ շանտաժի լեզվով խոսելու, այլ 2023 թվականների ժամանակահատվածում Ադրբեջանը հնարավորություն է ստացել բավականին լուրջ առավելություն ստանալ ռազմավարական առումով, որովհետև բոլոր այն ուղղությունները, որտեղ Սյունիք, Վայոցձոր կամ Գեղարքունիք, որտեղ եղել է ագրեսիա, որտեղ եղել է առաշխաղացում, որտեղ եղել է օկուպացիա, դրանք ունեցել են կոնկրետ նպատակներ, այն է վերահսկողություն ստանալ Հայաստանի Հանրապետության կարևոր կոմունիկացիաների ենթակառուցվածքների նկատմամբ կամ էֆեկտիվ դիտարկման տակ առնել այն կարևոր հանգույցները, որոնք Հայաստանի Հանրապետության համար ապահովում են երկրի անվտանգությունն ու կենսունակությունը։ Սա ոչ միայն զուտ ֆիզիկական առումով կոնկրետ տարածքների նկատմամբ օկուպացիա է, սա կոնկրետ Հայաստանի կենսունակության ուղված կամ կենսունակության դեմ ուղված բավականին ծանր հարվածներ են, որոնք այսօր էլ բոլոր առումներով, սկսած մարտական հերթապահության իրականացումից մինչև հետագայում հնարավոր ռազմական գործողություններ չափազանց ծանր իրավիճակ են ստեղծելու Հայաստանի Հանրապետության համար։ Այսինքն Հայաստանի այս իշխանությունը անվտանգային առումով զիջողականության իր քաղաքականությամբ ստեղծել է իրավիճակ, որի պայմաններում Հայաստանի բոլոր հաջորդիվ իշխանությունները ունենալու են բավականին ծանր իրավիճակ ռազմական տեսանկյունից, որովհետև ինչպես արդեն նշեցի, Ադրբեջանը որևէ պատահական ուղղությամբ հարձակում կամ առաշխաղացում չի իրականացել հատկապես վերջին 3 տարիներին, եւ բնականաբար դրանց ադրբեջանական զորքերին այս պահին էլ այդ ռազմավարական ուղղություններում գտնվելը իր ազդեցություն է ունենում բոլոր ուղղությունների վրա, քաղաքական, բանակցային իրավիճակից մինչև ռազմական ուժերի հավասարակշռություն կամ տեղում բալանս։ Առանց այն էլ 44-օրյա պատերազմից հետո ռազմաքաղաքական բավականին ծանր իրավիճակ էր Հայաստանի համար, ռազմական բալանսը հայկականորեն փոխվել էր, բայց այս իրավիճակում էլ ադրբեջանական զորքերի կոնկրետ այդ հատվածներում գտնվելը շատ ավելի լուրջ իրավիճակ է ստեղծում, քան կարելի է նույնիսկ պատկերացնել։ Արտաքուստ ցավոք դրանք հիմնականում քննարկվում են դրա ֆիզիկական մեծության առումով, որոշ ուղղություններով խորության առումով, օրինակ Ջերմուկի ուղղությամբ եւ այլն, բայց կան հատվածներ, որտեղ ադրբեջանական ներխուժումը խորության առումով անգամերով քիչ է, քան պայմանական Ջերմուկում, սակայն ադրբեջանական ուժերի այդ հատվածներում գտնվելը արդենից բավականին վատ կամ բարդ իրավիճակ է ստեղծում Հայաստանի Հանրապետության համար։ Երբ որ խոսում ենք զինված ուժերում իրականացվող քաղաքականության մասին, պայմանականորեն այն բաժանվում է 2 մասի՝ 18-20 թվական եւ 20-24 ժամանակահատված։ Պայմանական այն փուլը, երբ որ հայաստանյան իշխանությունները հայտարարեցին պատերազմից հետո վերականգնողական ժամանակի մասին, ժամանակահատվածի մասին, բայց այն գլխավոր խնդիրները, որոնք ստեղծված էին, հարկային եւ նաեւ արտոցոլված էին 44-օրյա պատերազմի օրերին, սկսած կառավարումից, վերջացած մարդկային ռեսուրսների կառավարում եւ այլն, դրանք ներկայումս էլ գտնվում են բավականին ծանր իրավիճակում։ Կառավարման հիմնական օղակների խնդիրը շատ բանով նաեւ կապված է սպայակազմի հետ, զինծառայողների համալրվածության հետ, որի հետ կապված չի ցանկանա շատ ավելի նեղ պատկերացումներ ձևակերպել եւ ներկայացնել, բայց որի հետ կապված կարող եմ շատ հստակ ասել, որ
շատ զինվորականներ, սպաներ, հրամանատարներ, որոնք այսօր կարող էին գտնվել զինված ուժերում եւ իրենց վրա կրել նաեւ զինված ուժերի բարեփոխումների այդ հիմնական ուղղությունը, բայց այդ հրամանատարները կամ այսօր չկան կամ գտնում են այնպիսի տեղերում, որի պայմաններում նրանց ազդեցությունը հնարավոր անվտանգային ռեֆորմերի շրջանակներում որևէ ազդեցություն չթողնում։ Դեռ չեմ խոսում այն մասին, որ եւ պատկերացումների առումով, եւ իրականացվող հիմնական ուղենիշների առումով գործող իշխանության մոտեցումները բնականաբար որևէ երաշխիք չեն տալիս երկարաժամկետ առումով անվտանգության ամբողջ համակարգի ստեղծման համար, որը առաջկայում մեծ հնարավորություն է տալու ապահովելու ոչ միայն ռազմաքաղական բալանսը տարածաշրջանում, այլ հնարավորություն են տալու վերականգնման փուլը իր տրամաբանական ճանապարհով տանելու ուղղությամբ։ Այս պահին հիմնական հարցադրումները, որոնք տարբեր փուլերում հնչել են, դա այն է, թե այդ դեպքում որտեղ է իր հիմնական ռեսուրսը կենտրոնացնում իշխանությունը, կարծում եմ հատկապես այստեղ ներկա բոլոր անձանց համար եւ շատ շատերի համար ակնհայտ է, որ իշխանությունը հիմնական ռեսուրսները կենտրոնացնում է բոլոր այն ուղղություններով, որը նա հնարավորություն է տալիս պարզապես իշխանություն պահելու կամ հետագայում իշխանության վերարտադրությունը ապահովելու համար, եւ հատկապես այս պարագայում զինված ուժերի հետ կապված հարցերը շատ դեպքերում երկրորդական, երրորդական բնույթ են կրում։ Այստեղ շատ կարևոր է, որպեսզի զինված ուժերը եւ առասարակ բանակը ստանա այն կարգավիճակը, որը երկար ժամանակ ունեցել է պետական կառավարման համակարգում, այսինքն լինեն համակարգը, որը նաեւ որոշ շուրջ է կառուցվել այդ հիմնական առաջնահերթությունները, դա սկսվում է բանակի որպես պետական կառավարման համակարգի կարևոր հողակի կամ կառույցի վերջացած այն օրինակելի մոտեցման, որը տասնամյակներով դրված է եղել եւ արտահայտվել է։ Իդեպ նաեւ դրանով է պայմանավորված այսօր զինծառայողի դերի եւ հրամանատարի մասով, նաեւ դա է շատ դեպքերում ճնշում զինծառայողներին պարզապես ծառայությունը չշարունակելու, եւ սա է նաեւ այն հիմնական խնդիրներից մեկը, որը հնարավորություն չի տալիս որակյալ մարդկային ուժը կամ կադրերային ռեզերվը բերելու դեպի զինված ուժեր։ Բնականաբար այն հարցակումները, թիրախավորումը, որոնք 2018 թվականից հետո այս 6 տարի ընթացքում անդադար եղել են զինված ուժերի նկատմամբ, բնականաբար դրանք չէին կարող իրենց ցանը հոգեբանական ազդեցությունը չգործել զինված ուժերի եւ բնականաբար զինծառայողների վրա, եւ այսօրվա դերը, որը տրված է զինված ուժերին, բնականաբար այդ պարագայում ակնկալել թիրախային բարեփոխ զինված ուժերի եւ բնականաբար զինծառայողների վրա, եւ այսօրվա դերը, որը տրված է զինված ուժերին, բնականաբար այդ պարագայում ակնկալել թիրախային բարեփոխումները պարզապես չեն կարող։ Չպետք է մոռանալ, որ ինչպես մնացած բոլոր ոլորտներում, հատկապես զինված ուժերում կարևոր դերը տրված է մարդուն, զինծառայողին, սկսած նրա անձնական որակներից, հնարավորություններից, ուսումնական կամ կրթական ցենզից, վերջացած բարոյական այն իրավիճակով, ինչը հնարավորություն է տալիս տարբեր ուղակների միջև ներդաշնակության ապահովման միջոցով ապահովել զինված ուժերի մարտունակությունը։ Կառավարման խնդիրների մասին, երբ որ խոսում, կառավարման խնդիրները հիմնական նաև արտոցոլված են եղել 44-օրյա պատերազմը, եւ դրանք այն հիմնական խնդիրներից է եղել, որը հետագայում ցավոք բերել է հիմնական մեզ համար տապալումերի եւ պարտության, բայց այս տեսանկյունից ուզում եմ ասել, որ սկսած ռազմաքաղաքական ղեկավարության այսօրվա դեմքերից, այսինքն անձնավորված, եթե նաեւ նույնիսկ դիտարկենք, վերջացրած տարբեր օղակներում իրականացվող քաղաքականությունից, բնականաբար դրանք որևէ ձևով արդարացոլված չեն։ Այն ինչ որ շատ ավելի հաճախ հասարակությունը խոսում է ոչ մարտական կորուստների մասին, այն բոլոր անթույլատրելի մոտեցումների մասին, որոնք արտահայտված են կամ տեղ են գտնում զինված ուժերում, այն անթույլատրելի բարքերի, որոնք շատ դեպքերում ցավոք բերում են նաև մարտկային կորուստներին, բնականաբար այս ամենը հետևանքն է, եւ հետևանքն է այն հիմնական կարգապահական
խնդիրների, այդ թվում այդ ուղղությամբ չիրականացված բարեփոխումների, որոնք ծանր են նստում նաև մեր հասարակության համար։ Բանակը սկսվում է շարքից, քարքապահությունը շարունակում է դեպի առաջնագիծ։ Այն իշխանությունը, որը չի տիրապետում բանակի զարգերակին, այն իշխանությունը, որը չի տիրապետում առաջնագծին, այն իշխանությունը կամ այն պատասխանատուները, որոնք չեն տիրապետում հատկապես պայակազմի կամ զինծառայողների հետ կապված սոցիալ-կենցաղային խնդիրներից մինչև մարդունակության հետ կապված հարցեր, բնականաբար այսպիսի իշխանությունից որևէ ակնկալիք չկա։ Եվ վերջում թերևս կարևոր հարցն է, նույնիսկ ստեղծված այս ցանալի իրավիճակում կա հնարավորություն վերականգնվելու բանակի անվտանգության հետ կապված ռեֆորմները ճիշտ ռելսերի վրա դնելու համար, միանշանակ կա, այո, սակայն դրա խնդիրները սկսվում են այսօրվա գործող քաղաքական իշխանության ներկայությունից, որովհետև առանց դրա հեռացման որևէ լուրջ խնդիր զինված ուժերին չի լուծվի, վերջացրած հետագայում ձևավորող այն իշխանություններից, որոնք կդնեն ճիշտ թիրախներ, կդնեն ճիշտ ուղենիշներ, եւ բնականաբար այդ իրավիճակում ծանր կամ բարդ շոր ճանապարհով իհարկե հնարավոր է լինելու հասնել մեր անվտանգության համակարգի այնպիսի գոյությանը, որը վաղը մեզ համար ապահովելու է եւ անվտանգության երաշխիք տեղում, եւ նաեւ հնարավորություն բանակցային գործընթացում կամ արտաքին գործընկերների հետ հարաբերություններում առավել շահեկան դիրքերում գտնվելու համար։ Շնորհակալություն։